Սիվիկեյը։ Շնորհակալություն։ Քիչ առաջ ձեր ընդդիմադիր գործընկեր Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար պարոն Հայկ Մամիջանյանը, անդրադառնալով հարցին կապված Նիկոլ Փաշինյանի երեկ արած հայտարարությանն, թույլ տվեք մեջ բերել, եթե 2018 թվի դրությամբ մենք իշխանություն չլինեինք, մենակ մենք էինք, որ կարող էինք այս ճանապարհով անցնել։ Ուրիշ որևէ մեկը մնար, այսօր Հայաստանի Հանրապետություն չէր լինելու։ Պարոն Մամիջանյան, ի պատասխան պարոն Փաշինյանի այս դիտարկման ասաց, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության մնալու շարունակության դեպքում է, որ Հայաստանը չի լինելու։ Նաև ասաց, որ ամեն երրորդը Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյանին համարում է դավաճան։ Խնդրում եմ ձեր մեկնաբանությունները այս երկու հայտարարությունների վերաբերյալ։ Ինչի հիման վրա է պարոն Մամիջանյանը նման եզրահանգման եկել, մասնավորապես դավաճանի հետ կապված, ամեն երրորդը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մամիջանյանը երևի անձնական իր բանը ունի, վիճակագրություն հավաքելու մեթոդաբանությունը, եւ այդ վիճակագրությունը հավաքելու մեթոդաբանությունը սահմանափակվում է ըստ երևույթին իրենց ֆրակցիայի շրջանակում։ Ինչ վերաբերում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, առ այն, որ եթե մենք չլինեինք իշխանություն, Հայաստանը գոյություն որպես այդպիսին կդադարեր ունենալ, չեմ կարող չհամաձայնել այս մտքի հետ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կանգնել է ժողովրդավարության կողքին, իսկ մենք տեղյակ ենք, որ հեղափոխությունը տեղի էր ունեցել հենց այս, կարելի ասել, հենքի վրա ժողովրդավարության, եւ դա երևի առաջի իշխանություններ էս ամբողջ ընթացքում, որ ընտրվել էր ժողովրդի կողմից եւ լեգիտիմ էր, եւ հենց այդ լեգիտիմությունը թույլ տվեց Հայաստանի Հանրապետությանը անցնել այդ դժվարին ճանապարհը։ Ամբողջությամբ կիսելով գործընկերոջս մեկնաբանությունները, մի բան ուղղակի կավելացնեմ։ Պարոն Մամիջանյանին զուտ խորհուրդ կտամ զուսպ լինել իր մեկնաբանությունների եւ արտահայտությունների մեջ, եւ եթե տենց ինչ-որ վիճակագրություններ ա ներկայացնում, մենք շատ ենք շրջում Հայաստանի տարբեր մարզերով, եւ միակ բանը, ամենասուր բանը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեզ ասում են, դա այն մեղադրանքն է, թե ինչու են մինչեւ հիմա Հայաստանը կեղեքողներ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը ազատության մեջ։ Ամենասուր մեղադրանքը մեր իշխանությանը ուղղված դա է։ Եվ եթե պարոն Մամիջանյանին հետաքրքիր է, թե ինչ են մտածում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իր մասին, ես կարող եմ առաջարկել պարոն Մամիջանյանին, որ մենք կարող ենք իր թաթիկից բռնել եւ տանել ման տալ Հայաստանի Հանրապետության տարբեր համայնքներում, գյուղերում, կանգնացնել գյուղամեջում եւ ժողովրդին հարցնել, թե ինչ են նրանք մտածում Սերժ Սարգսյանի մասին առհասարակ, եւ պարոն Մամիջանյանին ես վստահեցնում եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների դիտարկումները բացարձակապես դուր չեն գա։ Շնորհակալ եմ։ Այդ վիճակագրության պահովել, ես հիշեցի նաև մի դեպք տարիներ առաջ, չեմ հիշում որ քաղաքական գործիչն էր, որ վստահաբար ասել էր, որ նույնիսկ չեմ հիշում որ թեկնածուի մասով, որ մեծ վստահություն է վայելում, եւ երբ հարցրել էին որտեղից, այսինքն այդ պատկերը ձեզ, ասել էր, որ հոգեհանգստի տեղը հարց ու փորձ է արել մարդկանց։ Եթե, բայց չեմ հիշում կոնկրետ որ քաղաքական գործիչներ եւ ում մասով էր, հետեւաբար շատ նման իրավիճակ ունենք նաև ըստ երևույթին պարոն Մամիջանյանի դեպքի հետ։ Կարող է հենց ինքն էլ եղել է, որ պիտի մտածենք, հիշենք, տեսնենք ով էր։ Կապված այն դիտարկման հետ, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության մնալու հանգամանքն է դառնալու Հայաստանի գոյության սպառնալիքը, այս մասով ինչ կասեք։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության այն ղեկավարն է, ով իր անձը դրել է զոհասեղանին, ինչի արդյունքում մենք այսօր ունենք օգոստոսի 8-ին ստորագրված պատմական փաստաթուղթ Հայաստանի Հանրապետության համար։ Եվ ես պետքա վերահաստատեմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր պատմական վերջին առնվազն 500-600 տարիների ընթացքում երբեք, երբեք, գնացեք, ուսումնասիրեք Հայաստանի պատմությունը վերջին հարյուրամյակների ընթացքում։ Այդ պատասխանները Մամիջանյանը չի է, որ ստեղ պետք է տա այդ մեկնաբանություն, ով ընդհանրապես Մամիջանյանը, որ նման մեկնաբանություններ տա։ Հայաստանի Հանրապետությունը երբեք այսքան ինքնիշխան, ինքնուրույն եւ ազատ չի եղել, որքան հիմա է։ Սա իրողություն է, սա փաստ է։ Եվ սրա հետ որևէ մեկը չի կարող վիճել իր մեկնաբանություններով, պաթոսով եւ այլնով եւ այլնով։ Շնորհակալ եմ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։